Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրամյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարոտ։ Որն է գերագույն դատարան ստեղծելու նպատակը և ինչ փուլում է Ապուրինի գույքի բռնագանձման գործընթացը։ Պադասյանի ճեպազրույցը ազգային ժողովում։ Ինչպես պայքարել ատելության խոսքի դեմ և ինչու պետք է իշխանությունը այդ պայքարը սկսի իրենից, բուրըն քննարկում խորհրդարանում։ Ռոբերտ Քոչյանի գույքի վրա դրված կալանքը վերացնելու միջնորդության քննությունը հետաձգվել է, դատական իստիման դրամասները։ Սերժ Սարգսյանը կորոնավիրուսի թեստ է անցնել, պատասխանը հայտնի է։ Մայր Սեթրակյանին մեղադրանքի առաջադրվել, աշխատանքից ազատված Ամատունի Վիրաբյանն էլ մտադիր է բողոքարկել որոշումը, քրեական լրահոս։ Վարչական դատարանը վարույթ է ընդունել ԲՀԿ Հոյդա հայրենիք խուսակցությունների համատեղ դիմումը, վիճարկվում է դիմակի պարտադիր կրման պահանջը։ Ուրգեն Մարկարյանի սպանությունը չվերագրվեց Ադրբեջանին, մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը բողոքարկվել է։ Երևանը նոր փոխ քաղաքապետ ունի, Հայկ Մարությանն էլ առողջական խնդրի պատճառով ներկա չի եղել ավականու նիստին։ Կորոնավիրուսը բացասաբար է ազդել Հայաստանի ֆինանսական համակարգի վրա, Կենտրոնական բանկի նախագահը խոսել է ոլորտի խնդիրների և անելիքների մասին։ Ռուսաստանում շրջանառության է դրվել COVID-19-ի դեմ գրանցված աշխարհի առաջին պատվաստանյութը, Եվրոպայում ելաճել են համավարակի դեպքերը։ Սաակաշվիլին պատրաստ է դառնալ Վրաստանի վարչապետ, ինչ փակագծեր է բացել Լուկաշենկոն ռուս լրագրողների հետ հանդիպմանը, միջազգային անցուդարձ։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից Ապուրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործընթացը հասարակության համատեսանելի կլինի 2021 թվականին։ Լրագրողների հետ զրույցում ասել է արդարադատության նախարարը։ Ռուստամ Բադասյանն անդրադարձել է գերագույն դատարան ստեղծելու վերաբերյալ քննադատություններին, վստահեցնելով, որ այն քաղաքական նպատակ չի հետապնդում։ Նախարարը պատասխանել է նաև մարտի 1-ի զոհերի հարազատների դատական համակարգի վերաբերյալ մտահոգություններին։ Քննադատությունները, թե իշխանությունները ցանկանում են միավորել սահմանադրական և վճռաբեկ դատարանները, որպեսզի այդ կերպ ազատվեն Հրայր Թովմասյանից, իրականությանը չի համապատասխանում, ասաց արդարադատության նախարարը։ Ըստ Բադասյանի, գերագույն դատարան ստեղծելը քաղաքական նպատակ չի հետապնդում։ Իդեպ, սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը կողմ է քվեարկել գերագույն դատարան ստեղծելու հայեցակարգին։ Չկա նման մի մարդ կամ մարդկանց խումբ, ում պատճառով կամ ում չհեզոքացնելու կամ չգիտեմ ինչի համար հնարավոր է կայացնել որոշում բարձրագույն դատական մարմինները միավորելու։ Դա գաղափարական որոշում է, դա սահմանադրականության ոգին դատական համակարգ բերելու խնդիր է լուծում և դա ինստիտուցիոնալ ու հեռուն գնացող բարեփոխում է, որը արվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար դատական համակարգում փոփոխությունների շարքը շարունակելու միտումով և խնդրում լուծում է ռազմավարական խնդիրներ և անլուրջ եմ համարում նման փաստարկներ անգամ մտածելը։ Նախարարը տեղեկացրեց, որ նոր սահմանադրության հայեցակարգը պատրաստ կլինի հոկտեմբերի վերջին և կներկայացվի հանրային քննարկման։ Լրագրողները Բադասյանից հետաքրքրվեցին Ապուրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ օրենքի կիրառումից։ Նախարարը վստահեցրեց, բռնագանձման գործընթացը հասարակության համար տեսանելի կլինի 2021 թվականին, որի մասին դատախազությունը հանդես կգա հայտարարությամբ։ Ստորաբաժանումը ձևավորվեց, ինչը նշանակում է, որ օրենքը ամբողջ ծավալով մտավ ուժի մեջ, ինչը նշանակում է, որ հիմա դատախազության հատուկ ստորաբաժանումը արդեն կարող է ստանալով համապատասխան հիմքերը, որոնք սահմանվել էին օրենքում, սկսել ուսումնասիրություններ, բայց ես ինչպես նախկինում, այնպես էլ հիմա այն կարծիքին եմ, որ այդ ուսումնասիրությունները այնքան ծավալուն են, որ ակնկալել, որ 21 թվականի օրինակ առաջի երամսյակից շուտ որևէ հայց կգնա դատարան և մենք ականատեսը կլինենք, կարծում եմ սխալ կլինի։ Մարտի 1-ի զոհերի հարազատները բարձրաձայնում են դատական համակարգի առողջացման ուղված քայլերը չկատարելու մասին և բոյկոտում են Ռոբերտ Քոչարյանի ու մյուսների գործով նիստերը։ Ռուստամ Բադասյանն ընդգծեց, որ ամբողջությամբ ծանոթ չէ մարտի 1-ի զոհերի հարազատների հայտարարությանը, սակայն կարծում է, որ ճիշտ չէ դատաիրավական բարեփոխումների ամբողջական ընթացքը կապել կոնկրետ գործի հետ։ Կարծում եմ դատաիրավական բարեփոխումները, որոնք կատարվում են իմիջիայլոց ու բավական ինտենսիվ ընթացքի մեջ են, ես ինքս առանձին դեպքերում տեսնում եմ միտումներ դատական նիստերը ձգձգելու և ինքս տեսնում եմ որոշակի երևույթներ, այսպես ձևակերպեմ, արդարադատությունից խուսափելու, չգիտեմ, այս գործը չի ուզում քննի, ինչ-որ դատավոր կամ ինչ-որ դատավոր ինքնաբացարկ է հայտնում այն պարագայում, երբ որ ինքնաբացարկի հիմքեր չկան կամ չի հայտնում ինքնաբացարկ, երբ որ ինքնա այս բնականաբար բոլոր խնդիրները կուտակված են տարիներ շարունակ։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։
Ատելության խոսքի դեմ պայքարելու գործիքների մասին Բուրըն քննարկում է ծավալվել ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովում։ Մինչև տարեվերջ հանձնաժողովում ստեղծված աշխատանքային խումբը ՄԱԿ-ի Նոր Հայաստան ժամանակակից խորհրդարան ծրագրի շրջանակում Ատելության խոսքի դեմ պայքարին ուղված օրենսդրական փոփոխություններ է կատարելու։ Էպիկենտրոնի հետ զրույցում հանձնաժողովի նախագահ Նայր Զորաբյանն էլ նշել է, որ Ատելության խոսքի դեմ պայքարը իշխանությունը պետք է սկսի իրենից։ Ըստ падգամավորի ամենօր ծնվող fake պորտալները հստակ կոորդինացվում են իշխանական թիմի տարբեր գործիչների կողմից։ Ինչպես պայքարել ատելության խոսքի դեմ եւ ով է կանգնած ֆեյք ինդուստրիայի մեջքին։ Ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի քննարկման առանցքում ատելության խոսքն է սոցիալական կայքերում։ Հանձնաժողովի աշխատանքային խումբը Նոր Հայաստան ժամանակակից խորհրդարան ՄԱԿ-ի զարգացման ծրագրի շրջանակում այս ուղղությամբ օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնել։ Ինչ ռեֆորմել արվի, ազատ խոսքի ջատագովները մեծամասամբ դրան դիմադրելու են, տեսնելով դրանում վտանգ, բայց պետք է իրազեկում արվի, ասելով, որ դա ատելության խոսքը ուղղակի ժողովրդավարության հիմքերին է հարվածում։ Հանձնաժողովի նախագահը որպես օրինակ բերեց ԵԽԽՎ-ի մեդիա հանձնաժողովում իրենց աշխատանքը, երբ մի քանի անգամ փորձել են ատելության խոսքին տալ օրենսդրական կարգավորում։ Մենք կանգնեցինք խոսքի իրավունքի սահմանափակման խնդրի առջև եւ այդ աշխատանքային խումբը, որ ստեղծվել էր Եվրոպայի խորհրդում, այդպես էլ չկարողացավ համապարփակ լուծում տալ այս խնդրին։ Զոհրաբյանն ասում է, ամեն օր օնլայն տիրույթում տարատեսակ տխմարագույն անուններով ինտերնետ պորտալներ են բացվում, որտեղից ատելություն ու զրպարտանք է տարածվում։ Այս պարագայում չափազանց դժվար է ոլորտն այնպես կարգավորել, որպիսի խոսքի ազատության սահմանափակման խնդիր չառաջանա։ Ես էլ չեմ խոսում այն հազարավոր ֆեյքերի մասին, որ օրական, ասենք, փորձում են, հա, կեղծ հանրային կարծիք ձևավորել, որտեղ հիմնական, այսպես, մոտիվը, հիմնական կոդը ատելությունն է, հայոյանքն է, զրպարտանքն է։ Էպիկենտրոնի հետ զրույցում Նայր Զորաբյանն ասաց, կարծում է, ատելության խոսքի դեմ պայքարելու համար իշխանությունը պետք է սկսի իրենից, քանի որ ամեն օր ծնվող ֆեյք պորտալները կոորդինացվում են իշխանական թիմի տարբեր գործիչների կողմից։ Արդեն քննարկման ժամանակ падգամավորը հիշեց իր մասին վերջին ապատեղեկատվությունը, երբ կայքերից տեղեկացել էր, թե իբր որդի ունի։ Օրինակ վերեմ ին վրա, որ որևէ մեկը չնեղանա, շատ համակարգված ձևով, որին մասնակցում էր նաև ազգային ժողովի տղամարդ պատգամավորներից մեկը, ինձ համար չակերտավոր, ամբողջ սոցիալական մեդիայում տարածեցին, որ Նայիրա Զոհրաբյանը տղա ունի։ Եվ դրել էին մեր ծանոթ մի հատ բանաստեղծ տղայի, Հայկ Զոհրաբյան ազգանվան նկարը։ Ես գիտեմ, որ ֆեյքերով դա գնաց, ով արեց, ինչ արեց, ամբողջ մեխանիզմը։ Ես, բնականաբար, տղա չունեմ։ Սա իմ ընտանիքին հասցրած հոգեբանական բարոյական ճնշում էր, թե ոչ։ Իմ քայլը խմբակցության պատգամավորի խոսքով ոչ թե պետք է պատիժները խստացնել կամ յուրաքանչյուր խոսքը դնել մանրադիտակի տակ, այլ պետք է կարողանալ հստակ գիծը պահել, թե որտեղ է խոսքի ազատության իրավունքը ավարտվում։ Շատ դեպքերում, երբ որ ես նաև իմ կոլեգաներից լսում եմ, որ անգամ, ասենք, որոշակի բնույթի հայոյանքները պիտի քրեականացնել, ես միշտ ասում եմ, մի պահ հետ քայլ անենք, նորից մտածենք։ Քննարկմանը որոշվեց ատելության խոսքի դեմ պայքարելու համար ոչ թե առանձին օրենքի նախագիծ կներկայացվի, այլ ժամանակի ընթացքում փոփոխություններ կկատարվեն առանձին օրենքներում։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանն էլ առաջարկել է ազգային արժույթով ավանների հատուցումների երաշխավորման գումարն ավելացնել 10 միլիոնից մինչև 16 միլիոն դրամով։ Նախագիծը երկրորդ ընթերցման քննարկումից առաջ ներկայացվել է ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովում։ Մելքումյանը համոզմունքի հայտնել, որ իր հեղինակած փոփոխությունը կնպաստի ներդրողների վստահության բարձրացմանը, քանի որ կերաշխավորվի ավանների մինչև 45% գումարը։ Ներդրումային միջավայրի բարելավում ավանդատուների համար բարենպաստ պայմաններ եւ ֆինանսական երաշխիքներ։ Ահա այն ամենը, ինչը ընկած է Միքայել Մելքումյանի նախագծի հիմքում։ Մեխանիզմը պարզ է՝ ավելացնել ազգային արժույթով ավանդների հատուցումների երաշխավորման գումարը։ Գործող 10 միլիոնը դառնում է 16 միլիոն երաշխավորման շեմը դրամական տեսքով եւ 5 միլիոն արտաժույթով ուրեմն ավանդները դառնում են 7 միլիոնի ուրեմն համարժեք։ Սա կարծում եմ էական քայլ է։ Իհարկե կան նաև այլ կարծիքներ, թե նպատակահարմարությունը միգուցե ավելանա, թե իջնի, բայց մենք իհարկե համոզված ենք, որ այս փուլում ավելանալը ճիշտ է։ Անդիմադիր պատգամավորի կարծիքով փոփոխությունն անհրաժեշտ է հատկապես այս դժվարին ժամանակահատվածում ավանդատուների վստահությունը բարձրացնելու համար։ Եվ կառավարությունը, եւ մենք մեկ լրացուցիչ
առաջարկենք տվել, որը նախկինում իհարկե չի եղել, բայց կենտրոնական բանկից ասացին, որ առևտրային բանկերի ցանոթ հարցում են, թե արդյոք այս փոփոխությունը վերաբերվելու է արդեն գործող ավանդերին, թե նոր, իհարկե վերաբերվում է գործող բոլոր ավանդերին, այսինքն այս լրացումը այստեղ կա, ոչ թե նոր, որ սրանից հետո ավանդներն նրանց, այլ Նախագծին կողմ քվեարկելու կոչ արեց հարակից զեկուցող ԲՀԿ-ական Արթուր Գրիգորյանը։ Նիստը նախագահողը համաձայն էր ընդդիմադիրների առաջարկին։ Ես եւս գտնում եմ, որ հատկապես հակաճգնաժամային ժամանակահատվածում թերևս նպատակարմար է առնվազն այս տեսքով քննարկել եւ ընդունել։ Միքայել Մելքումյանի խոսքով նախագիծը որևէ ավելորդ բեռ չի դնի բանկերի ուսերին։ Փոխարենը առաջիկա 5 տարում փոքր ավանդների եկամուտները կաճեն։ Իհարկե շատ ավելի ցանկալի կլիներ, որ այդ գումարները պայմաններ ելնի, որ գնային այլ ոլորտ, ինվեստիցիոն դաշտա, ասինքն ոչ թե միջնորդավորված գային, բայց դե ինչ ունենք, ունենք այս փուլում, սա քայլ է, որը իսկ ես եմ համոզված, որ քանի որ 100 հազարավոր ավանդատուներ ունենք, խոսքը չի գնում 50-100 հազար, նույնիսկ կարող միլիոնից ավել մենք ավանդատուներ ունենք։ ԲՀԿ-ական падգամավորը ներկայացրեց նաև փոխկապակցված մյուս նախագիծը, ինչը եւս արժանացավ հանձնաժողովի հավանությանը։ Վաճիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Վարչական դատարանը վարույթ է ընդունել Բարգավաճ Հայաստան ՀՅԴ-ի հայրենիք քուսակցությունների համատեղ դիմումը, որով վիճարկվում է Պարետի կողմից քաղաքացիների վրա դրված դիմակի կրման պարտադիր պահանջի օրինականությունը։ Այս մասին Facebook-ի էջում գրել է ԲՀԿ խմբակցության падգամավոր Իվետա Տոնոյանը։ Եվս մեկ անգամ վերահաստատում են, որ բոլոր հնարավոր օրինական միջոցներով պայքարելու ենք անձանց իրավունքների ապուրինի սահմանափակումների դեմ։ Դատական նիստերի եւ դրանց արդյունքների մասին էլ կտեղեկացնենք ավելյալ, նշել է Տոնոյանը։ Երևանի ավականին այսօրվա նիստում քաղաքապետի տեղակալ է ընտրել Սերգեյ Ներսեսյանին։ Մինչև այդ նա ազգային ժողովի Միքայել խմբակցության падգամավոր Երչանիկ Հակոբյանի օգնական էր։ Նիստի մեկնարկին քաղաքապետի տեղակալ Հրաչյա Սարգսյանը տեղեկացրել է, որ Հայկ Մարությանը մի փոքր վատ առողջ է, այդ պատճառով նիստին չի մասնակցում։ Թե ինչ հարցեր են եղել 5-րդ նստաշրջանի առաջին նիստի օրակարգում, կպատմեմ գործընկեր Հասմիկ Օհանյանը։ Քաղաքապետը մի փոքր վատ առողջ չէ, ավական նիստի մեկնարկին տեղեկացնում է փոխքաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Հայկ Մարությանի փոխարեն նիստը վարեց Սարգսյանը։ Նիստի օրակարգում 17 հարց կար, դրանցից մեկը Երևանի նոր փոխքաղաքապետի թեկնածուի ընտրությունն էր։ Նախկին փոխքաղաքապետ Հայկ Սարգսյանը պաշտոնից ազատվելու դիմում էր ներկայացրել։ Սերգեյ Ներսեսյանն է հավակնում այդ պաշտոնը զբաղեցնել։ Ինձ համար կարևորագույն խնդիրներից մեկը դա ներդրումային ծրագրերի ներդրողների ներգրավումն է մեր Երևան համայնքի կառավարման շրջանակներում։ Երևանի փոխքաղաքապետի թեկնածուն 29 տարեկան է, խորհրդարանի Միքայել խմբակցության падգամավոր Երջանիկ Հակոբյանի օգնականն է։ Ավականու անդամները լսեցին նրա անցած ուղու մասին, հարցեր ուղեցին։ Նախկինում ձեր տեղը զբաղեցրած փոխքաղաքապետ Հայկ Սարգսյանը, երբ վթարային շենքերի մասին խոսում էին նախկան իր հեռանալը, ասաց, որ այդ գումարները առկա են եւ պատրաստվում են Արզումանյան 17-18-ի համար նոր շենք կառուցեն, արդյոք տիրապետում եք այդ տվյալներին եւ ինչ գործողություններ եք պատրաստվում էլ հետագայում էլ անեք վթարային շենքերի մասով։ Դեռ չեմ հասցրել ուսումնասիրել, դրա համար ցավոք սրտի այս փուլում կթողեմ ձեր հարցը անպատասխան, քանի որ չունեմ հիմնավորում ոչ մի։ Ձեր լուման ո՞րն է եղել պարլամենտում ներդրած, դա եմ ուզում իմանամ, ինչ նախագծերի վրա եք աշխատել օրենսդիրում, որի վստահության քվեյով նաեւ օրենսդիրում աշխատելու դրանից հետո մենք պետք է նաև ձեզ ողջունենք եւ իհարկե քվեարկենք, որ դուք համայնքային աշխատանքով զբաղվեք։ Ազգային ժողովում աշխատել եմ մոտավորապես 5 ամիս, եթե չեմ սխալվում, 5 թե 6 ամիս, որի արդյունքում ունեցել ենք այս կարանտինային, այս պանդեմիայի վիճակը, որտեղ մենք չենք կարողացել ավելի արդյունավետ, ավելի ոգևորված ձևով մեր նախագծերը, որոնք մենք մշակման փուլում էին պարոն Հակոբյանի հետ ներկայացնեին։ Ամիսներ շարունակ ես բարձրաձայնել եմ մի խնդրի վերաբերյալ, որը հաստատի արկա է եղել, այսինքն Երևանի ենթակառուցության տակ գտնվող նոր մարաշվեշական կենտրոնը կատարել է 170 միլիոն դրամի պետպատվեր եւ այդ գումարը չի փոխանցվել համայնքային բյուջեին, Երևանի բյուջեին։ Իմ գործընկերը կարող է նշել, որ Պարոն Մանրիկյան ուսումնասիրել է պայմանագրի մեջ այդ աշխատանքների համար նշված չի եղել այդ գումարը, սակայն այնտեղ կան ավելի խորթային հարցեր, ուսումնասիրության կետեր, որպես փոխքաղաքապետ ես ձեզ կհորդորեմ կատարեք ուսումնասիրություն եւ մի քանի ամիսների ընթացքում այդ հարցին վերջնական պարզաբանում տալու համար։
47 կողմ 1 ձեռնպահ ձայներով Սերգեյ Ներսեսյանն ընտրվեց Երևանի փոխքաղաքապետ։ Երևանում գտնվող պետության եւ համայնքային սեփականություն հանդիսացող ընդհանուր օգտագործման տարածքներում շրջածախ առևտրի իրականացմանը ներկայացվող պահանջները քննարկվեցին ավականունիստում։ Շրջածախ առևտուր պետք է իրականացնել բացառապես ձեռքից, վաճառվող ապրանքները չպետք է դնել գետնին։ Ուչիկ վաճառողին, ասում ենք նա գրանցի իրավաբանական անձ, ձեռքբեր ՀԴՄ տպող սարք։ Ոչ, պարոն Խաժակյան, դա օրենքի պահանջն է նախ առաջին հերթին, որ վաղուց սահմանված է առևտրի եւ ծառայությունների մասին օրենքով է սահմանված, որ գործունեություն իրականացնող անձը պետք է լինի իրավաբանական անձ կամ անհատ ձեռնարկատեր։ Շրջայցերի ընթացքում հանդիպել ենք, որ գրեթե բոլորը կամ եթե չասեմ բոլորը շատերը արդեն իսկ գրանցված են որպես անհատ ձեռնարկատեր։ Կցանկանայի այստեղ լինել, եւ քանի որ պարոն Մարությանը մեծ վարպետ եւ մասնագետ է կերպար կերտելու, ասես մի հատ կերտեր էլի, փուչիկ վաճառողի կերպարը, 10 փուչիկ ձեռքը, ՀԴՄ ապարատը, լիցենզիան, չգիտեմ, դրամապանակը, իրավունք չունի դնի գետնին, իրավունք չունի ինչ որ պատվանդան լինի։ Մենք նույնպես վերլուծել ենք, եւ 300 դրամով փուչիկ առնող մարդը, երբ որ 3000 դրամով վաճառում է, օրական 500 դրամ իրենք նույնպես շատերի հետ զրուցել ենք, պատրաստական են վճարել, բայց օրինական դաշտում աշխատելու պայմանով։ Երևանի ավականին համաձայնություն տվեց մարտի 1-ի զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի տեղադրմանը։ Նիստի ընթացքում իմ քայլը խմբակցության անդամ Արմեն Անտոնյանը ներկայացրեց կենդանաբանական այգու կանոնադրության մեջ փոփոխությունների նախագիծը։ ՊՀԿ-ական Արմեն Ներսիսյանը քննադատության արժանացրեց այն, նշելով, որ այգին այժմ լավ է կառավարվում եւ 40 րոպե դրա մասին խոսելու փոխարեն լավ կլիներ երևանցիների խնդիրները լուծեին։ Ես չտեսա մի անգամ, որ գոնե դուք կամ ձեր նման մտածող մարդիկ Վարդաշենի վթարայի շենքը 7 ամիս ասում են փլվում է մարդկանց գլխին, չլսեցի ձեր կողմից գոնե 5 րոպե մի անգամ, գոնե գնաք այցելեք այդ բնակիչներին, կենթանի մարդիկ, որոնք ամեն րոպե ստրեսի մեջ ընկած մարդիկ իրենց կյանքն են վտանգում, մի անգամ չգնացիք այդպիսի հարցերով երևանցիներին կողքը կանգնեք, դուք կենթանաբանական այգին, որի տրամաբանական առավոտը լուսը բացվում է 3-ին, մայրը իշտում, այսինքն արևը մայրը իշտում, իր բնական հունով աշխատում է, դուք խոսում եք այս 40 րոպեի թեմայի մասին, որքան կարել է դուք այսպես չարաշահեք ձեր մեր բոլորի համբերությունը, երբեք զբաղվելու երևանցիների հարցով, խոստացել եք, խաբել եք մի ամբողջ երևանցիներին։ Նիստի օրակարգում էր նաև Երևան քաղաքի ավականու կանոնակարգում փոփոխություններ կատարելու նախագիծը։ Էդուարդ Ավետիսյանը ներկայացրեց առաջարկվող փոփոխությունները, օրինակ 2 ամսվա մեջ առնվազն 1 նիստի ընթացքում ավականու անդամի բանավոր հարցերին պատասխանում են քաղաքապետը, քաղաքապետի տեղակալները, վարչական շրջանների ղեկավարները եւ քաղաքապետարանի աշխատակազմի ստորաբաժանումների ղեկավարները։ Հիմա մենք ինչ ենք անում։ 1 տարի առաջ ընդունած մեր նախագիծը այսօր ուզում ենք համարենք, որ սխալ են, կարևոր ամեն ամիս ենք դրել, որովհետեւ իրականում բազմաթիվ հարցեր ա լուծվել այդ հարց ու պատասխանի միջոցով։ Մենք այսօր ստեղ ընտրվել ենք, որպեսի գործ անենք, ու մեր գործ անելուց ամենամեծ բաժինն էլ այնա, որ մենք կարողանանք տվյալ ոլորտի պատասխանատուներին հարցեր ուղենք, որպեսի տվյալ ոլորտի պատասխանատուները իմանան այդտեղ այդ խնդիրը կա, այդ խնդիրը լուծեն։ Պարոն Ավետիսյան, իմ մոտ նես տպավորությունը, ոնց որ ես նախագիծը գրել են, տվել են ձեր ձեռը, դուք եկել եք ստեղ ներկայացնում եք, ուղղակի չեմ հասկանում պատվիրակում ով ա, մենակ նշեցիք, որ քաղաքապետի հետ եք ուրեմն քննարկել, ես ենթադրում եմ, որ քաղաքապետն է պատվիրել։ Իսկ նախագծով, պարոն Ավետիսյան, մենք ոչ թե կայացնում ենք ուրեմն ավականու ինստիտուտը, այլ ավելի խոցելի ենք դարձնում, բայց իսկ պատասխանեք, ում պատվերն է սա, այդ է հարցը։ Հավաստիացնում եմ, որ քաղաքապետին է, չէ՞, ազնիվ խոս, մենակ աշկերտիստն է։ Այո, հավաստիացնում եմ, որ սա իմ պատվերն է։ Ավականու ԲՀԿ խմբակցության քարտուղար Հրիփսիմե Արաքելյանի կարծիքով այս փոփոխություններով հաշվետվողականության առումով իսկապես բավականին ցածրանում է աշխատակազմի գործառույթները։ Ամեն ամսվա հարց ու պատասխանները իսկապես այստեղ իմ գործընկերներն էլ հնչեցրեցին, իսկապես շատ խնդիրներ է լուծել։ Բացի դրանից, սա նաև պատասխանատվության բարձր իմունիտետն է պահում աշխատակազմի, վարչական շրջանների ղեկավարների այդ հաշվետվողականության մասով։ Այո, իրենք գիտեն, որ ամեն ամիս գալու են, եւ այդ հարցի պատասխանը, եթե այդ ժամանակաշրջանում հստակ
խոստումը տրվել է, որ պետք է կարգավորվի, ապա հաջորդին արդեն պահանջելու են եղավ, թե ոչ։ Սա շատ կարևոր է հենց անմիջապես քաղաքապետարանի և վարչական շրջանների գործառույթների մասով, այսինքն քաղաքային գործադիր իշխանությունը ինքը պետք է շահագրգռված լինի, որ այդ ինտենսիվությունը պահպանվի և պաշտպանվի։ Սակայն ինձ համար մի փոքր տարօրինակ է, որ անմիջապես ավականին ինքը իր գործառույթների շրջանակում ասում է, չէ, մի եկեք, մեզ էլ քիչ հաշվետվողականություն տվեք։ Կրկին ասում եմ, քաղաքապետը, այո, այստեղ կրկին հնչեց այդ մասով, քաղաքապետը չի կարող տիրապետել բոլոր վարչական շրջանների մանրակրկիտ գործառույթներին։ Առանցին էլ մեր քաղաքապետը այնպես չի, որ սենց ակտիվ իրան կոտորում, ճիշտն ասած, մանավանդ այս կորոնավիրուսային ամբողջ շրջանում քաղաքապետ ով է տեսել ընդհանրապես։ Ինչ գիտեք, ինչ կլինի հետո, այդ քաղաքապետը կգա, չի գա, թե էլի վատառողջ կլինի, թե էլի խնդիրներ կունենա, թե մի օր գլուխը կցավի, թե մի օր այլ խնդիր կունենա, մենք իրար հետ նստենք, ի՞նչ ենք քննարկելու այդքան։ Հարցի շուրջ քննարկումը թեժացավ իմ քայլը խմբակցության անդամ Գրիգորի Երիցյանի ելույթից հետո։ Ռիփսիմի Արաքելյանը նրան կոռեկտության կոչ արեց։ Դուք ամեն անգամ նիստերը օգտագործում եք անձնական ինչ-որ վիրավորանքներ փորձելովս ձեզ ուղղորդել Բարգավաճ Հայաստան նկատմամբ, դուք տեսնում եք, որ առավոտվանից մենք այստեղ աշխատանքով ենք զբաղված և ինչ-որ տենց ծիծաղում եք, չգիտեմ ինչեր եք անում, ձեզ մի քիչ կոռեկտ պահեք։ Դուք նաև սոցիալական մեդիայում եք շատ անշնորք, ի դեպ, և մենք ոչինչ չենք խոսում և չենք ասում, չէ, տեսնում եք, ուղղակի այսպես ժպիտով անցնում գնում ենք առաջ, նույնը խորհուրդ եմ տալիս նիստերի ժամանակ, փորձեք ձեզ մի փոքր կոռեկտ պահել։ Իսկ ինչ վերաբերում է նամակներ գրելուն և այլնին, երևի թե դուք է, չէ, շատ լավ գիտեք, թե ինչեր եք գրում, ինչեր եք տեսագրում, ոչ միայն հանուն այլ խմբակցությունների, այլ դուք ինքներդ իրար դեմ, եկեք չմանրամասնենք, այս ամեն ինչի մասին չխոսենք, դուք շատ լավ գիտեք, որ ամբողջ օրը ըստ օթուն կախված լուրերի իրար եք ձայնագրում ու իրար մեսինջերներից դուրս չեք գալի, որ ամեն մեկը ձեր հերթին ձեր դիվիդենդը շահեք։ Մեր մոտ չկա տենց բաներ, պարոն Երիցյան, ուրեմն սրանից հետո չեք անցնում կոռեկտության սահմանը, որովհետև հետևանքները կարծում եմ շատ ավելի տխուր կարող է լինել։ Ավականին ընդունեց որոշումը։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։ Հայաստանի ֆինանսական համակարգն ունի բավարար կապիտալ և իրացվելիություն ճգնաժամային իրավիճակին դիմակայելու համար, ասել է կենտրոնական բանկի նախագահը։ Ֆինանսական կառույցները այդուհանդերձ դեռ չեն մնացել համավարակի անբարենպաստ հետևանքներից։ Մարտին Գալստյանի խոսքով այդ առումով առավել տուժել են ավանների տրամադրման ծավալները։ Եթե նախկինում դրանք վարկերի ծավալների հետ համաչափ էին աճում, այս տարի որոշակի դանդաղեցում է արձանագրվել պայմանավորված համավարակային ճգնաժամով։ Հայաստանի ֆինանսական համակարգը գտնվում է կայուն ու դինամիկ աճի փուլում, հայտնում է կենտրոնական բանկի նախագահը։ Մարտին Գալստյանի խոսքով ֆինանսական կազմակերպությունները թեև տուժել են համավարակի հետևանքներից, ծառայությունների մատուցումը չի խաթարվել։ Բանկերը արագ արձագանքելով ստեղծված իրավիճակին իրանց նախաձեռնությամբ տրամադրվել են հաճախորդներին որոշակի վարկային արձակուրդներ, շարունակել են տնտեսության վարկավորումը, այդ թվում ապահովելով կառավարության հակաճգնաժամային միջոցառումների իրականացումը։ Ըստ Մարտին Գալստյանի, Հայաստանի ֆինանսական համակարգն այժմ ունի բավարար կապիտալ ու իրացվելիություն ճգնաժամային իրավիճակին դիմակայելու համար։ Օժանդակության ծրագրերով բանկային համակարգի հետ համատեղ մոտ 80 միլիարդ դրամ է տրամադրվել կառավարությանը, իսկ վարկերն ու ավանդները թեև նախկինում գրեթե համաչափ աճ էին գրանցում, այս տարվա ճգնաժամային պայմաններում ավանդների աճը համեմատաբար դանդաղել է, մինչդեռ վարկի ծավալները շարունակում են աճել։ Առաջինը դա հիպոթեկային վարկերի շուկան է, որը տարեկան միջին աճի տեմպը եղել է 15%, ու 84 միլիարդ դրամից այս պայդրությամբ հասել ենք մոտարապես, հանգապատկվել է հասել ենք 417 միլիարդ դրամի։ Երկրորդ սեգմենտը դա սպառողական վարկերն են, 175 միլիարդից 957 միլիարդի, տարեկան աճ մոտարապես 16%, և ամենաարագանցիկ աճը ունեցել են բիզնես և գյուղ վարկերը, որոնք 360 միլիարդից այս պայդրությամբ հասել են 2 տրիլիոն 157 միլիարդ ցուցանիշին։ Այդուհանդերձ կենտրոնական բանկի նախագահի խոսքով համավարակի ճգնաժամային շրջանի երկարաձգման և տնտեսվարողների եկամուտների նվազման դեպքում հնարավոր է արձանագրել նաև վարկային ծավալների աճի դանդաղում։ Մոտարապես 550 000 ֆիզիկական անձի վարկեր վերանայվել են, տրվել են արձակուրդներ, մոտարապես 17 000 էլ իրավաբանական անձի հետ բանակցությունները տեղի ունեցել, 1.3 տրիլիոնի ընդհանուր վարկային պարտավորություններ հետաձգվել են, 1.3 տրիլիոն դրամի, ու բանկային համակարգ չի մտել մոտարապես 100 միլիարդ դրամ
որը պիտի բանկային համակարգ մտներ։ Խնդրահարույց վարկերի տեսակարարքը շիրն ընդհանուր վարկային պրոֆիլում 6.3% է։ Կենտրոնական բանկի նախագահը մտավախություն է հայտնում, որ համավարակային ճգնաժամի հետևանքով եկամուտների կրճատման դեպքում այն կարող է հասնել 10%-ի։ Նազելի Ստեփանյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Այլ թեմաներ. Գուրգեն Մարկարյանի գործով միևնույն վճիռը բողոքարկվել է Մեծ Պալատին Facebook-ի իր ջմգրել է մարդու իրավունքների եվրոպական դատարանում դիմումատուների շրայրի ներկայացուցիչ Սիրանուր Սահակյանը։ Նա հիշեցրել է, որ մայիսի 26-ին եվրոպական դատարանը կայացրեց վճիռ կապված Ռամիլ Սաֆարովի Հունգարիայից Ադրբեջան տեղափոխման իրավաչապության հետագա ներման և հերոսացման հետ։ Եվրոպական դատարանը գտա, որ դաժան հանցագործի ներում շնորհելով Ադրբեջանը խախտել է Գուրգեն Մարկարյանի և Հայկ Մակուչյանի մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 2-րդ հոդվածով երաշխավորված կյանքի իրավունքը և արձանագրեց հայրի հանդեպ էթնիկ հտրականության ադրբեջանական ինստիտուցիոնալացված քաղաքականությունը, գրել է Սահակյանը։ Նա հավելել է, որ այդուհանդերձ դատարանն ինքնին Մարկարյանի սպանությունը և Մակուչյանի նկատմամբ մահափորձը չվերագրեց Ադրբեջանին, նաև պատասխանատվությունից ազատեց Հունգարիային։ Նկատի ունենալով գործի իրավական կարևորությունը և դրա նկատմամբ հանրային մեծ հետաքրքրությունը, մինչև վճռի օրինական ուժի մեջ մտնելը, Եվրոպական դատարանի պալատի վճիռը բողոքարկվել է Մեծ Պալատին։ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով դատական նիստը 1-ամսյա դատարից հետո վերսկսվել է։ Երկրորդ նախագահի պաշտպանական թիմը միջնորդել է փոխել գործով տուժածների իրավահաջորդների դատական կարգավիճակը։ Իդեպ նրանք, ինչպես և հայտարարել էին, նիստին չեն մասնակցել, պետական մեղադրողներն էլ ներկայացված միջնորդությանը առարկել են։ Քոչարյանի պաշտպաններից Արամ Վարդևանյանն էլ միջնորդել է Քոչարյանի գույքի և բանկային արշիվների վրա դրված արգելանքը վերացնել, իսկ այդ հարցը քննել դռնպակ ռեժիմով։ Նիստին զուգահեռ ռեակցիան իրականացրել Քոչարյանի աջակիցները։ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով դատական նիստը մոտ 1-ամսվա դադարից հետո շարունակվում է։ Վերսկսում առանց տուժողների իրավահաջորդների ու նրանց ներկայացուցիչների։ Քոչարյանի պաշտպանական թիմը միջնորդեց փոխել տուժածների դատավարական կարգավիճակը։ Պաշտպան Ալումյանն ասում է, գործի այս անջատված մասով որևէ մեկը չէր կարող տուժողի կարգավիճակ ունենալ։ Բայց ո՞նց է, որ մեղադրյալներին նորից մեղադրանք չի առաջադրվել առաջ անջատված մասով։ Պետական մեղադրողներն էլ կարծում են, միջնորդությունը ենթակա է մերժման, քանի որ հիմնազուրկ է, իսկ իրենց հայտարարությունները պաշտպանները խեղաթյուրում են։ Չկա նման քրեադատավարական պահանջ, որ քրեական գործից մեղադրյալների նկատմամբ գործ անջատելու պայմաններում ցեն բոլոր մասնակիցները այդ դատավարական կարգավիճակները ստանան։ Առաջադրված մեղադրանք ամբաստանյալներից որևէ մեկի սպանության համար օրինակ չկա։ Բայց անկանոն որքանով որ առաջադրված մեղադրանքում նկարագրված արարքները եւ գործադրված բռնությունը, որի հետևանքով տվյալ անձին կրել են վնաս, պետք է ունենան համապատասխան դատավարական կարգավիճակ։ Հայկ Ալումյանն անդրադառնալով դատախազների հայտարարությանը, թե մարտի 1-ի գործով նախաքննական փուլում տուժող ճանաչված բոլոր մարդիկ ինքնաբերաբար տուժող են ճանաչվել, նաև հիմա հակափաստում է։ Այդ դեպքում ինչու է դատակոչի ցուցակում ներառված ոչ թե 228 քաղաքացի, այլ 102։ Այսինքն, եթե դատավարության մասնակիցները նույն կարգավիճակը բոլորը պահպանում են եւ անջատված մասով եւ են չանջատված մասով, ստացվում է, որ այստեղ գտնվող 4 անձինք նաեւ մեղադրյալ են այն մասով, որը հիմա գտնվում է հատուկ քնչական ծառայությունում, եւ ընդ որում ոչ միայն իրենք են այնտեղ մեղադրյալ հանդիսանում, այլ օրինակ են 7 հոգին, ովքեր 7-ի գործով դատվել են, իրենց մասով մասը անջատվել է, իրենց դատավարությունը ավարտվել է, բայց այս տրամաբանությամբ ստացվում է, որ իրենք այն անջատված մասով մնացել են մեղադրյալ, օրինակ պարոն Փաշինյանը։ Հովանես Խուդոյանի կարծիքով է Ալումյանի ներկայացրած փաստաթղթերից պարզ է դառնում, որ սահմանադրական կարգի տապալման պատճառով ոչ ոք դուժող չի ճանաչվել։ Մեկ այլ միջնորդություն էլ ներկայացրեց Արամ Վարդևանյանը, ըստ որի պիտի քննվեր երկրորդ նախագահի գույքի վրա դրված արգելանքի վերացումը։ Վարդևանյանը նշեց, թե պատրաստ է կալանքի տակ գտնվող գույքի և բանկային հաշիվների վերաբերյալ ամբողջական տեղեկություն տրամադրել, միայն թե նիստը պետք է դրմփակ ռեժիմով շարունակել, դատարանն էլ փակեց դռները։ Իսկ նիստի ամբողջ ընթացքում դռների հետևում Քոչարյանի աջակիցներն էին սպասում։ Ոստիկանությունը դիմակ չդնելու համար բերման ենթարկեց այլ ընտրանք հասարակական կազմակերպության համահիմնադիր Նարեկ Մանթաշյանին։ Ավելի ուշ Արամ Վարդևանյանը տեղեկացրեց, որ Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված կալանքը վերացնելու միջնորդության դրմփակ քննությունը հետաձգվել է։ Արամ Վարդևանյանի խոսքով դատարանը հավելյալ ուսումնասիրությունների անհրաժեշտություն է գտել, այդ իսկ պատճառով էլ խորհրդակցական սենյակ չի հեռացել։ Հաջորդ դատական նիստը սեպտեմբերի 15-ին է։ Այդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Սերս Սարգսյանը կորոնավիրուսի տեստ է հանձնել, պատասխանը բացասական է, հայտնում է երրորդ նախագահի գրասենյակը։ Ի պատասխան բազմաթիվ լրատվամիջոցների հարցումների տեղեկացնում ենք, որ Հայաստանի երրորդ նախագահ Սերս Սարգսյանը ու մոտ բժշկական զնության արդյունքում սեպտեմբերի 2-ին հաստատվել էր ջերմությամբ ուղեկցվող սուր շնչառական վարակ կազդուրվում է, նշված է Սարգսյանի գրասենյակի տարածած հաղորդակցության մեջ։
Մեղադրանքի առաջադրվել Էրեբունի վարչական շրջանի նախկին ղեկավար ՀՀԿ-ական նախկին պատգամավոր Մհեր Սեթրակյանին, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Արդարադատության նախարարի հրամանով էլ աշխատանքից ազատվել է Հայաստանի ազգային արխիվի տնօրեն Ամատունի Վիրաբյանը։ ԱԱԾ-ն բացահայտել է Արմավիր քրեակատարողական հիմնարկի պաշտոնյայի մասնակցությամբ խոշոր չափերի թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքեր, իսկ Խաշթարակ համայնքում դաժան ծեծի հետևանքով մահացած 6-ամյա երեխայի մայրը հիվանդանոցում մահացել է։ Մեղադրանք է առաջադրվել Էրեբունի վարչական շրջանի նախկին ղեկավար Մհեր Սեթրակյանին։ Քննությամբ ձեռք բերված տվյալների համաձայն Սեթրակյանը 1999-ից 2008 թվականներին, լինելով համայնքի ղեկավարը, համայնքի ավականու անդամների օժանդակությամբ Վարդավառ զբոսայգու տարածքում գտնվող ընդհանուր 12,035 քառակուսի մետր հողատարածքը օտարել է որդուն և եղբորը, որի արդյունքում նշված հողատարածքը դուրս է եկել համայնքի սեփական ֆոնդից։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Արդարադատության նախարարի հրամանով աշխատանքից ազատվել է Հայաստանի ազգային արխիվ ՊՕԱԿ-ի տնօրեն Ամատունի Վիրաբյանը։ Նախարարությունից պարզաբանել են, որ մի շարք դիմում բողոքների հիմքով ուսումնասիրություն էր սկսվել ՊՕԱԿ-ի գործնեության օրինականությունը և ՊՕԱԿ-ում իրականացված հարկային ստուգումների վերաբերյալ տեղեկություն ստանալու համար։ Ըստ այդմ, Վիրաբյանը հաշվապահական հաշվառումը վարել է այնպիսի խախտումներով, որոնք առաջացրել են հարկերի նվազեցում, արդյունքում հարկային պարտավորությունները ժամանակին չեն կատարվել։ Տավուշի մարզի Խաշթարակ համայնքում դաժան ծեծի հետևանքով մահացած 6-ամյա երեխայի մայրը Սևանի բժշկական կենտրոնում մահացել է։ Նա հիվանդանոց էր տեղափոխվել հոգեբուժարանից հղի էր։ Ոստիկանության Սևանի բաժնում նշանակված է դատաբժշկական փորձաքննություն, նյութեր են նախապատրաստվում։ ԱԱԾ-ն բացահայտել է Արմավիր քրեակատարողական հիմնարկի պաշտոնյայի մասնակցությամբ խոշոր չափերի թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքեր։ Պարզվել է ՀՆ զբաղեցնելով Արմավիր քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի առաջատար մասնագետի պաշտոնը դատապարտյալի խնդրանքով սեպտեմբերի 1-ին Մալաթիայի Գյուղմթերքի շուկայի մոտակայքում նրա մորից ստացել է խոշոր չափերով թմրամիջոց հոգեմետ նյութ պարունակող դեղահատեր, ինչպես նաև 8.56 տասնորդական գրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Դրանք դատապարտյալին փոխանցելու համար պաշտոնյան նրա մորից ստացել է 25,000 դրամ կաշառք։ Հարուցվել է քրեական գործ քրեակատարողական ծառայության աշխատակցի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Մեղադրանքի առաջադրվել նաև դատապարտյալի մորը։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ վերջին օրերին Ադրբեջանի հատուկ ծառայությունները հաքերային հարձակման են ենթարկել հանրապետության մի շարք քաղաքացիների սոցիալական ցանցերի օգտահաշիվներ, հրապարակելով դրանցում առկա լուսանկարներ և անձնական տվյալներ պարունակող տեղեկատվություն։ Արցախի ԱԱԾ-ն քաղաքացիներին հորդորում է ավելի զգոն լինել, զերծ մնալ սոցիալական ցանցերում և նամակագրության ժամանակ անձնական տվյալների, հատկապես զինվորական ծառայության և ծառայության մեջ գտնվող անձանց վերաբերյալ տեղեկատվության հրապարակումից։ Շարունակում ենք թողարկումը։ Պետեկամուտների կոմիտեի նախագահն աշխատանքային այցով եղել է Բագրատաշենի Մաքսակետում։ Էդվարդ Հովանիսյանը հետաքրքրվել է մաքսային ձևակերպումների կազմակերպման գործընթացով։ Կոմիտեի ղեկավարը հատկապես կարևորել է համավարակի պայմաններում գործառույթները պատշաճ իրականացնելու անհրաժեշտությունը, տնտեսվարողներին արագ և որակյալ ծառայությունների մատուցումը։ Էդվարդ Հովանիսյանը շրջել է մանրակրկիտ զննման մասնաշենքում ծանոթացել մուտքի և ելթի ընթացակարգի առանձնահատկություններին, հետաքրքրվել հակահամաճարակային կանոնների պահպանմամբ։ Պետնախագահը հանձնարարել է քաղաքացիներին սպասարկել արագ և որակով, բացառելով հնարավոր դժգոհությունները։ Սեպտեմբերի 8-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 108 նոր դեպք և 471 առողջացած, գրանցվել է մահվան 3 դեպք։ Բոլոր պացիենտներն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուս, սակայն մահվրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 276 է։ Այսպիսով հաստատված դեպքերի ընդհանուր թիվը երկրում հասել է 44,953-ի, որոնցից 40,592-ն առողջացած, 903-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 3,182 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 221,041 թեստավորում։ Այսօրվանից դպրոցների անձնակազմը կորոնավիրուսի տեստ կհանձնի։ Սպուտնիկ Արմենիայի առողջապահության նախարարությունից հայտնել են, որ թեստավորման ենթակամուտ 30,000 անձ կա։ Նմուշարման գործընթացը իրականացվում է հատուկ կարգով։ Մեկ օր առաջ պոլիկլինիկաների կողմից պահանջվում է նմուշարման ենթակա դպրոցների անձնակազմի տվյալները, որոնք մուտքագրվել են էլեկտրոնային առողջապահության համակարգ Արմեդ։ Պոլիկլինիկայի կողմից սահմանվում է ժամանակացույց հերթերից և կուտակումներից խուսափելու համար։ Չեն թեստավորվի միայն այն ուսուցիչները, որոնք առողջական վիճակից ելնելով դասերը կանցկացնեն հեռավար։
Բարետի որոշմամբ Արցախ մուտք գործելու համար պարտադիր ՊՇՌ թեստի պահանջը հանվել է։ Սակայն սահմանային հսկիչ անցագրային կետերում ծառայություն իրականացնող ուժ անձնակազմը յուրաքանչյուր քաղաքացու տեղում ջերմաչափելու է եւ իրականացնելու արտաքին զննություն։ Ելքի եւ մուտքի սահմանափակումների հանմանը զուգահեռ ուժեղացվելու են հակահամաճարակային կանոնների պահպանման ուղղությամբ տարվող աշխատանքները։ Տեղեկացնենք նաեւ, որ Արցախում հաստատվել է կորոնավիրուսային վարակի 1 նոր դեպք։ Վարակակիրը Մարտունու շրջանի Նորշեն գյուղում հաստատված օջախի շփման շրջանակից է եւ գտնվում էր մեկուսացման մեջ։ Հայաստանում գործող մտավոր սեփականության պաշտպանության ասոցիացիայի նախաձեռնությամբ առաջիկա ամիսներին բեմադրվելու է գերմանացի մեծանուն երգահան Գյորգ Ֆրիդրիխ Հենդելի Հրադամիստ օպերան։ Նախաձեռնությանը մասնակցելու նպատակով Հայաստանը ժամանել բեմադրման գլխավոր դիրիժոր աշխարհահռչակ Ջորժ Պահլիվանյանը, ռեժիսոր Ռոբերտ Ստուրուան, Մոսկվայի մեծ թատրոնի մեներգչուհի Աննա Ագլատովան եւ այլ մեծանուն գործիչներ։ Կառնու տաճարի տարածքում տեղի է ունեցել ստեղծագործության բեմադրման աշխատանքների մեկնարկի շնորհանդեսը։ Գառնու հեթանոսական տաճարի տարածքում շնորհանդեսով մեկնարկեցին գերմանացի մեծանուն երգահան Գյորգ Ֆրիդրիխ Հենդելի Հրադամիստ օպերայի բեմադրման աշխատանքները։ Նախագիծը իրականացվելու է մտավոր սեփականության պաշտպանության ասոցիացիայի նախաձեռնությամբ։ Ցանկություն կա օպերային բեմադրությունը դարձնել միջազգային մշակութային իրադարձություն։ Այդ իսկ պատճառով հրավիրվել են հռչակավոր դիրիժոր Ջորժ Փեհլևանյանը, հայտնի վրացի ռեժիսոր Ռոբերտ Ստուրուան, մեծ թատրոնի մեներգչուհի Աննա Ագլատովան, Ռուսաստանի Դաշնության մշակույթի վաստակավոր գործիչ Սուրեն Շահումյանը եւ այլ նշանավոր անձինք։ Նախագծի պրոդյուսեր Գագիկ Մանասյանի խոսքով օպերայի կազմակերպումը գառնու տաճարում չափազանց սիմվոլիկ է։ Օպերայի սյուժեն բովանդակությունը վերաբերվում է հայ եւ վրացի թագավորներին, Իվերիայի թագավոր Ռադամիսին եւ հայոց թագավոր Տարտարին։ Համաձայն լիբրետոյի այդ օպերայի գործողությունները կատարվել են այս տաճարում, Գառնիի հեթանոսական տաճարում։ Հիանալի է տեսնել, թե ինչպես է երաժշտությունը միավորում հին ազգերին հենց Գառնու տաճարում։ Սա եզակի առիթ է այդ հնարավորությունից օգտվելու համար, նշեց դիրիժոր Ջորժ Փեհլևանյանը։ Ամբողջ աշխարհը լակում է այս օպերան, Ամերիկայից, Լոնդոնից, Գերմանիայից, բայց ոչ մեկ կոմպանիա չի կարող ունենալ Գառնի տեմպլը օրիգինալ ձևով, մեր ոնց որ մենք պիտի մենանք ասպահը։ Իր հերթին ռեժիսոր Ռոբերտ Ստուրուան նկատում է. «Ամբողջ աշխարհը հիվանդ է, իսկ մենք հավաքվել ենք այստեղ անվախ եւ մեկ նպատակով միավորված։ Սա հնարավորություն է, որ մարդիկ ավելի նվիրվեն օպերային կատարումներին եւ բարձրաճաշակ բեմադրություններին»։ Իսկ 300-ամյա Հրադամիստ օպերան հայ հանդիսատեսը վայելելու հնարավորություն կունենա 2021 թվականին։ Սիլվի Տիգրանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Ներքին կարմիր աղբյուրում նոր փողոցներ կլուսավորվեն։ Սահմանապահ գյուղին աջակցելու գործընկեր կազմակերպությունների որոշումը արդեն աշխատանքային ընթացք է ստացել։ Վիվա ՄՏՍ-ի աջակցությամբ Վարի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը սկսել է էներգախնայող համակարգի ներդերման երկրորդ փուլի աշխատանքները։ Դրանք ժամանակավորապես ընդհատվել էին հուլիսին սահմանում տիրող իրավիճակի պատճառով։ Վիվա ՄՏՍ-ի աջակցությամբ Վարի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը սկսել է էներգախնայող համակարգի ներդրման երկրորդ փուլի աշխատանքները։ 30 տարվա խնդիրը լուծելու համար սահմանապահող ներքին կարմիր աղբյուր գյուղը ժամանակին հնարամիտ մոտեցում է դրսևորել։ Ֆինանսական միջոցներով պայմանավորված հարցը լուծել է մասամբ։ Նկատելով կենսական նշանակության այս կարևորագույն խնդիրը, Վիվա ՄՏՍ-ի տնօրեն Ռալֆ Իրիկյանը պատրաստակամություն է հայտնել լուծել այն։ Գործերը ո՞նց է ընթանում։ Դա պարոն Իրիկյան, հիմա ներքին կարմիր աղբյուրում ենք, գործերը արդեն հնացյունները տնկված են, լարերն են այս պահին քաշում, այսօր կավարտեն լարերի քաշման գործընթացը, կմնա լույսերը վերենք, տեղադրենք ու արդեն գործարկենք, կմնա միայն լույսերի տեղադրման գործընթացը։ Նախորդ անգամ լուսավորությունը իրականացվել է կենտրոնական և դեպի սահման ձգվող փողոցներում, տեղադրվել է 48 լուսարձակ։ Տեղադրում ենք 32 լուսատու և լուսավորում ենք մոտ 1200 մետր ճանապարհ։ Վիվա ՄՏՍ-ի տնօրեն Ռալֆ Իրիկյանը ներքին կարմիր աղբյուրի վարչական ղեկավարի հետ զրույցում հայտնեց, որ համայնքին աջակցելու շուտափույթ ցանկություն է ունեցել հատկապես, երբ տեսանյութերով տեսել է, թե ինչպես են գյուղի բնակիչները փորձել լուծել խնդիրը։ Ոնց որ առաջին փուլը ապացուցեց իր արդյունավետությունը այս ծրագրի, դրա համար մենք անցել ենք երկրորդ փուլին։ Օգտակար էր կամ օգտակար չէ։ Այն ժամանակ ժամը 7-ից հետո մարդ չկար գյուղում, իսկ հիմա միջև գրեթե ժամը 1-ը շարժը մեծացել է, էլի։
Սամանապահ գյուղում ապրողը պետք է վստահ լինի, որ անտեսված չէ, ասել է Երիկյանը։ Գյուղի վարչական ղեկավարն էլ կարևոր է համարել ժամանակակից համակարգին ձեռած առավելությունները։ Գյուղը սիր ունացել է, մարդիկ ոգևորվել են։ Եվ բացի այդ ամենակարևորը ինքը ռազմավարական նշանակություն ունի, երբ որ կա գյուղ, գյուղը կանգուն է եւ այդ լույսերով այդ ամեն ինչը երևում։ Մինչև տարեվերջ Viva MTS-ը եւ Վայրի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը Հայաստանի տարբեր մարզերում կլուծեն փողոցների լուսավորության խնդիրներ։ Սիլվի Տիգրանյան, Էպիկենտրոն։ Այսքան այժմի համար, ցտեսություն։